Ուրեմն ժողովուրդ ջան, բարև։ Ֆեկալայֆ ալիքում անցկացվում է խաղարկություն։ Ուրեմն կարճ, հակիրճ, համառոտ ես ձեզ հիմա ասեմ։ Երկու անգամ էլ ա եղել, 2-3 թե 4 անգամ էլ ա եղել իմ ալիքում խաղարկություններ։ Ուրեմն ժողովուրդ ջան, խաղարկությանը մասնակցելու համար դուք պետք է կատարեք 3 պայման։ Ուրեմն ձեր ալիքը պետք լինի ակտիվ YouTube-յան ալիքը, այսինքն դուք պետք է բաժանորդագրվեք Fekalife ալիքին, լայք դնեք իմ սթրիմերին, իմ վիդեոներին ու դոնատում նշեք ձեր webmoney կամ kiwi կաշիլյոկների համարներ, կամ չգիտեմ, ով ինչով որ դոնատ անում, այդ հասցեն, այդ կաշիլյոկի համարը նշի։ Ուրեմն նորից եմ կրկնում, ժողովուրդ, կեղծ էջեր իզուր տեղը չբացեք YouTube-ի, կեղծ էջերով չբաժանորդագրվեք հանկարծ իմ YouTube-ի ալիքին, որովհետև եթե ես ընտրեցի պատահականության սկզբունքով եմ ընտրելու հաղթողներին, հենց ընտրեցի, մտնելու եմ նայեմ տվյալ ալիքը, թե ինչով է ակտիվ, երբ է բացված այդ ալիքը, ժողովուրդ ջան, հենց որ կեղծ ալիքներ չբացեք, ամեն մեկը ձեր ալիքով։ Խաղարկության երկու հաղթող ենք ունենալու խաղարկությունից ու ստանալու եք մարդա 10,000-ական դրամ, խաղարկվում է 10,000 դրամ, հաղթողներ ելնելու են 2 հոգի, հատել եմ կրկնում, որ հարցեր չառաջանա, ամեն մեկը ունենալու եք 10,000 դրամ։ միահատել կրկնեմ պայմանները, բաժանորդագրվում եք Fekalife ալիքին, ստուգելու եմ այդ բաժանորդագրվելու պահը ընտրելու ժամանակ, լայք եք դնում բոլոր սթրիմերին, որ մտնեմ նայեմ ձեր էջումը, հա, լայքելեք։ Երրորդը անպայման է դա, դոնատում, դա 10 ռուբլից է իմ դոնատը, ինչքան նշում եմ, կա դոնատում նշում եք ձեր kiwi կամ webmoney համարները, այսինքն դոնատել պետք է անեք, դոնատում նշեք, այդ 3 պայմաններն է։ Մի շաբաթ է տևելու խաղարկությունը, այսօր ամսի քանիսն է, այսօր ամսի 18-ն է, ամսի 25-ին ամփոփում ենք ու ընտրում ենք 2 հաղթողների, հենց ուղիղ եթերում էլ ընտրելու եմ։ Սյո ժողովուրդ, այսքանը, բայց ես քանի որ գիտեմ, որ մարդիկ կան, որ անուշադիր են, կարողա սխալվեն, նորից իմ ասածները չան, երրորդ անգամ չեմ զլանա եւ կկրկնեմ ժողովուրդ ջան։ Ուրեմն Fekalife ալիքում անցկացվում է խաղարկություն, խաղարկությանը մասնակցելու համար կա 3 պայման, 3, բաժանորդագրված եք լինում Fekalife ալիքին, լայք եք դնում բոլոր վիդեոներին, դա հետո ստուգելու եմ վերջում ընտրելուց, եւ դոնատ եք անում, կապչունի թե ինչքան, մինիմալը կարականեք, դոնատում նշում եք ձեր webmoney կամ kiwi կաշելոկների համարները, այսքան բան ժողովուրդ ջան։ Սյո, այսօրվանից սկսում է խաղարկությունը։